տիկին բարձր ներկայացուցիչ, տիկին հանձնակատար, հարգելի կոլեգաներ, լրատվամիջոցների ներկայացուցիչներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել տիկին բարձր հանձնակատար Կալասին եւ տիկին հանձնակատար Կոստին մեզ հյուրընկալելու համար, այս հանդիպումը շատ լավ կազմակերպելու համար։ Մեր նախորդ հանդիպումից ի վեր այս ֆորմատով պետք է նշեմ, որ կարևոր ժամանակահատված է եղել մեր համագործակցության համար։ ՍԵՊԱՆ իրավական հիմք է հանդիսանում Եվրամիություն Հայաստան գործընկերության համար, բայց մեր հարաբերությունները մենք զարգացրել ենք ՍԵՊԱ-ից նույնիսկ ավելի լայն շրջանակներում, նոր ուղղություններով։ Շատ կարևոր է, որ մեր հարաբերությունների զարգացումը, նոր նվաճումները երբեմն ավելին են, քան այն այս ամենը ֆորմալիզացնելու մեր կարողությունը։ Այս գործընթացում, ողջ ընթացքում մենք գնահատում ենք Եվրամիության աջակցությունը եւ շնորհակալ ենք, որ օգտագործել են մի շարք գործիքներ, որոնք նաեւ այդ թվում գործիքներ, որոնք մշակվել են անդամակցության թեկնածու երկրների համար։ Ուզում եմ մի քանի ասպեկտների մասին խոսել մեր հիմնական արդյունքների վերաբերյալ։ Առաջինը մեր քաղաքացիների համար կոնկրետ արդյունքներ ստանալու համար մենք սկսել ենք վիզայի ազատականացման գործընթացը եւ տեսնում ենք դրա առաջընթացը գործողությունների ծրագրի միջոցով, որի իրականացման արդյունքում կունենանք ավելի մեծ շարժունակության եւ կհասնենք ի վերջո առանց վիզայի ճամփորդության։ Երկրորդը անվտանգության եւ պաշտպանության ոլորտում ընդլայնված համագործակցություն։ Առաջին մասը օգնության Հայաստանը ստացավ խաղաղության գործիքի շրջանակներում, դա նոր հորիզոններ է բացում համագործակցության համար եւ հանձնակատար Կալասի կամ բարձր ներկայացուցիչ Կալասի այցի ժամանակ մենք ստորագրեցինք նոր համաձայնություններ եւ խոսեցինք նաեւ Հայաստանի ընդհանուր Եվրամիության ընդհանուր անվտանգության եւ պաշտպանության քաղաքականության միանալու մասին։ Անվտանգությունը կամ պաշտպանությունը կարևոր ուղղություն է մեր համագործակցության համար, տնտեսությունը եւ բարեփոխումները, դիմակայության եւ աճի ծրագիրը չափազանց կարևոր է բարեփոխումների համար, տարբեր ոլորտներում համագործակցության համար եւ ռազմավարական ոլորտներում ներդրումներն ավելացնելու համար։ Մենք վստահ ենք, որ մեր համագործակցությունը էլ ավելի կամրապնդի Հայաստանի դիմակայությունը, այդ թվում նաև նոր հիբրիդային սպառնալիքների լույս ներքո։ Չորրորդը կապակցվածությունը ավելի հզոր կոլեկտիվության կապակցվածության Հայաստանի տեսլականը ոչ միայն համապատասխանում է Եվրամիության գլոբալ դարպասի եւ Սևծովյան ռազմավարությանը։ Մենք այսօր խոսենք տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման ավելի մեծ հնարավորությունների մասին։ Մենք նաև քննարկել ենք ակտիվ աշխատանքը TRIPP ծրագրի իրականացման ուղղությամբ եւ Վաշինգտոնում օգոստոսի 8-ի համաձայնությունները աննախադեպ հնարավորություններ են ստեղծել սրա համար։ Լրացուցիչ պոտենցիալ քայլերը, այդ թվում նաև Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը եւ ենթակառուցվածքային մեծ ծրագրերի իրականացումը կարող են զգալիորեն փոփոխել տնտեսական եւ քաղաքական ճարտարապետություն ամբողջ տարածաշրջանի։ Հարգելի կոլեգաներ, այս ամենը հիմքեր է ստեղծել մեր այսօրվա նվաճումների համար։ Մի քանի րոպե առաջ մենք ընդունեցինք Եվրամիություն Հայաստան ռազմավարական նոր համագործակցության նոր ռազմավարությունը եւ մեր համագործակցությունը բարձրացրինք ռազմավարական մակարդակի եւ սա մեր ամբիցիաների վերջը չէ։ Ինչպես դուք գիտեք, Հայաստանի խորհրդարանը մարտ ամսին օրենք ընդունեց Եվրամիության անդամակցության մասին Հայաստանի եւ այսօրվա հանդիպման ուղերձը շատ կարեւոր է։ Հայաստան Եվրամիություն համագործակցությունը մտնում է նոր փուլ, եւ մենք ունենք համընդհանուր տեսլական մեր քաղաքացիների համար 2026 թվականին մայիսին տեղի ունենալու Հայաստան Եվրամիություն առաջին գագաթնաժողովը։ Սա եւս կարեւոր միջոցառում է լինելու եւ մենք ակնկալում ենք, որ դուք կայցելեք Երևան։